Կազարը ունի շատ օգտակար եւ առողջարար բազում հատկություններ։ Քաղցր եւ խրթխրթան գազարը կազմում է սննդակարգի կարեւոր բաղկացուցիչ մաս։ Բացի հյութեղ համից այն պարունակում է բետա-կարոտին եւ այլ օգտակար բաղադրիչներ, ինչպես օրինակ Ա վիտամին, հանքանյութեր եւ հակաօքսիդանտներ։ Գազարը առաջարկում է մի շարք առողջարար հատկություններ, հատկապես աչքերի, մաշկի, մարսողական համակարգի եւ ատամների համար։ Գազարը հաճախ ընդգրկում են հյութային թերապիայի մեջ որոշակի հիվանդությունների բուժման համար։ Գազարը ի սկզբանե աճեցվել է բուժական նպատակով։ Այս բանջարեղենը կարելի է ուտել հում կամ պատրաստված, այն ծառայում է որպես ճարպի փոխարինիչ և խտացնող միջոց ապուրներում։ Գազարի ապուրի տաք բաժակը սնուցում է ձմռանը։ Այս մասին այժմ ես ձեզ կներկայացնեմ։ Արդյոք գազարը օգտակար է առողջության համար։ Այս խրթխրթան բանջարեղենը շատ կալորիա և ընդհանրապես ճարպ չի պարունակում, սակայն այն կարող է լրացնել Ա վիտամինի և հակաօքսիդանտների անհրաժեշտ չափաբաժինը։ Կարդացեք և ծանոթացեք, ընթերցեք և լսեք իմ տեսանյութերում։ Աչքերի խնամք։ Գազարը շատ օգտակար է աչքերի համար շտորի մեծ քանակությամբ բետա-կարոտինի, որը լիարդում վերածվում է Ա վիտամինի։ Այս վիտամինը ցանցաթաղանթում վերածվում է ռոդոսպին կարմիր պիգմենտի, որն անհրաժեշտ է գիշերը տեսնելու համար։ Բետա-կարոտինը բարելավում է գիշերային տեսողությունն ու պաշտպանում է աչքերի խնդիրներից՝ գլաուկոմա, մակուլար խնդիրներ և կատարակտ։ Սրտանոթային համակարգ։ Գազարը պարունակում է տարբեր հակաօքսիդանտներ և պոլիցետին, որոնք պաշտպանում են սիրտը։ Հետազոտությունները ցույց են տվել, որ կարոտինոիդների օգտագործումը նվազեցնում է սրտի հիվանդությունների հնարավորությունը։ Բացի բետա-կարոտինի հարուստ պաշարից, գազարը նաև պարունակում է ալֆա-կարոտին և լուտեին։ Գազարի կանոնավոր օգտագործումը պաշտպանում է սիրտը օքսիդատիվ վնասից, խոլեստերինի մակարդակի բարձրացումից, քանի որ այն պարունակում է լուծվող մանրաթելեր, որոնք արգելում են դառը թթուները։ Քաղցկեղի կանխարգելում։ Հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ գազարի օգտագործումը կրճատում է թոքի, կրծքի և հաստ տաղիքի քաղցկեղի հավանականությունը։ Սա այն պատճառով, որ գազարը հարուստ է պոլիացետիկ հակաօքսիդանտ ֆալկարինով, որը պայքարում է քաղցկեղացին բջիջների դեմ։ Նույն ձևով գազարը ունի նաև քաղցկեղացին բջիջների աճը կանխարգելող հատկություն և նպաստում է մարսողական համակարգի առողջացմանը։ Իմունային համակարգ։ Գազարը պարունակում է մի շարք սնուցող նյութեր և հակաօքսիդանտներ, Ց վիտամին, որոնք խթանում են իմունային համակարգը։ Գազարի կանոնավոր օգտագործումը ապահովում է ընդհանուր մարմնի պաշտպանություն։ Ատամների առողջություն։ Գազարը օգտակար է ատամների և բերանի խորոչի համար, այն հեռացնում է ատամի մածուկից կամ սննդի մնացած հետքերը։ Գազարը խթանում է քթի արտադրությունը, որն ինքնին ալկալային հիմք ունի և կարգավորում է թթուների առաջացումն ու կանխարգելում խորոչներն առաջացնող բակտերիաների տարածումը։ Գազարում պարունակվող հանքանյութերը կանխում են ատամների քայքայումը։ Օրգանիզմի մաքրում։ Ինչպես նշեցին, գազարը պարունակում է առատ վիտամինա, որն օգնում է լիարդին հեռացնել օրգանիզմից տոքսինները։ Այն կրճատում է լիարդում ճարպի կուտակումները, լուծենի մանրաթելերը մաքրում են հաստ աղիքը։ Հակատարիքային հատկություն։ Բետա-կարոտինի պարունակությունը գործում է որպես հակաօքսիդանտ և կանխում է բջիջների վնասը, կարգավորելով մետաբոլիզմը։ Այսպիսով այն ունենում է հակատարիքային էֆեկտ։ Դաշտանի ընթացքում և հետո։ Գազարի հյութը շատ օգտակար է կանանց համար։ Ֆիտոէստրոգենը մեղմացնում է ցավերը և կարգավորում է արյան հոսքը։ Այն նաև օգտակար է կանանց հետ դաշտանային տարիքում։ Հղիություն։ Գազարը հատկապես օգտակար է հղիության ընթացքում, քանի որ այն օգնում է պտղի զարգացմանը և կրճատում ինֆեկցիաների և թեր զարգացման հավանականությունը։ Գազարի կանոնավոր օգտագործումը նպաստում է կաթն արտադրությանը և բարելավում կաթի որակը։ Կաթված։ Հարվարդի համալսարանի կատարած հետազոտության արդյունքում պարզվել է, որ շաբաթական 6 գազար օգտագործող մարդկանց մոտ կաթված ստանալու հավանականությունը ավելի փոքր է, քանի ամսական 1 գազար օգտագործողներին։ Կալցիումի աղբյուր։ Մեզանից քչերը գիտեն, որ գազարը պարունակում է կալցիում, ինչը կենսական նշանակություն ունի երեխաների և կանանց ոսկորների աճի և զարգացման գործում։
մարսողական համակարգ։ Գազարը մանրաթելի լավ աղբյուր է, որը կարգավորում է մարսողությունը։ Այն օգտակար է փորկապության և թթվայնության համար։ Մանրաթելերը նպաստում են նաև քաշի նվազեցմանը, խուսափելով արյան մեջ շաքարի տատանումներից։ Գազարն անհրաժեշտ է երեխաներին, քանի որ ա վիտամինը նպաստում է հասակի աճին։ Այս բանջարեղենը շատ օգտակար է տեսողության դեպքում։ Կոբալտի և երկաթի աղերի շնորի բարձրաստում է հեմոգլոբինի քանակը արյան մեջ, հարուստ է նաև կալիումի աղերով, ահա թե ինչու գազարով պատրաստված աղցաններն ու ճաշերը խորհուրդ են տրվում սրտանոթային հիվանդությունների դեպքում։ Հիանալի միջոց է փորկապության դեմ, շատ օգտակար է կերակրող մայրերին և հղի կանանց։ Գազարի բջջանյութը նպաստում է օրգանիզմից խոլեստերինի դուրս գալուն և կանխում է աթերոսկլերոզի առաջացումը։ Գազարի բետա-կարոտինի հիանալի աղբյուրը, իսկ այն օրգանիզմում վերածվում է վիտամինայի, յուղային միջավայրում լուծվող վիտամինի, որը պաշտպանում է աչքերը դեղին բծի դեգեներացիայից։ Վիտամինայի դեֆիցիտի դեպքում մարդիկ հաճախ են բախվում տեսողության տարբեր խանգարումների խնդրին։ Ուստի գազարի գործածությունն օգնում է պաշտպանվել դրանից։ Գազարն օժտված է հակասեպտիկ ու հակաբակտերիալ հատկություններով, որոնք օգնում են բարձրացնել օրգանիզմի դիմադրողականությունն ու խթանում են իմունային պատասխանը վարակների ու հիվանդությունների դեպքում։ Ա և Ց վիտամիններն ու այլ հզոր հակաօքսիդանտներն ամրապնդում են իմունային համակարգն ու կանխում են բջիջների վնասվածքները։ Բացի այդ, վիտամին Ց-ն խթանում է լեյկոցիտների արտադրությունը, որոնք էլ պայքարում են պատոգեն տարերի դեմ։ Պարբերաբար գազարի գործածությունը զգալիորեն նվազեցնում է սրտանոթային համակարգի հիվանդությունների զարգացման հավանականությունը։ Այս բանջարեղենը պարունակում է լիտոելին, հակաօքսիդանտ, որը կանխում է խոլեստերինային վահանիկների հետևանքով զարկերակների բորբոքումը։ Գազարը պարունակում է մեծ քանակությամբ մանրաթելեր, որոնք նպաստում են աղիների ակտիվության պահպանմանը, դրանով իսկ նվազեցնելով մարսողության խանգարման, փորափքանքի և փորկապության զարգացման հավանականությունը։ Բացի այդ, ծննդային մանրաթելերը խոչընդոտում են ավելնոր խոլեստերինի և գլյուկոզայի կլանմանը։ Այսպիսով գաղտնիքը գազարի մեջ բետա-կարոտինի պարունակությունն է։ Սննդաբանները վաղուց են հայտնաբերել, որ այդ նյութը ունակ է պաշտպանելու օրգանիզմը այնպիսի հիվանդություններից, ինչպիսիք են քաղցկեղը և սրտանոթային խնդիրները։ Հատկապես գարնանը, երբ օրգանիզմը ավելի շատ պահանջ ունի վիտամինների, պետք է ավելի հաճախ միրգ բանջարեղեն ուտել կամ դրանց բնական հյութը խմել սոված փորին։ Ամենաօգտակար բանջարեղեններից առանձնանում է գազարը, որը շատ կարևոր է հատկապես երեխաների համար, ավելի ճիշտ անհրաժեշտ է։ Այն նպաստում է մանուկների աճին, բարձրացնում է օրգանիզմի դիմադրողականությունը, ավելացնում է կերակրող մայրերի կաթը, նորմալացնում է նյութափոխանակությունը։ Գազարի հյութը օգտակար է երիկամների լիարդիտ հոգերի հիվանդությունների դեպքում։ Գազարը ոչնչացնում է բերանի խորոչի մանրեները։ Գազարի բաղադրության մեջ մեծ քանակությամբ կարոտին է պարունակվում, 100 գրամի մեջ 90 միլիգրամ։ Լավ դիմացկունության շնորհիվ բազուկը ևս կարելի է օգտագործել կլոր տարին և բնավ կարիք չկա պահածոյացնելու կամ թթու դնելու։ Բազուկը օգտակար է մարսողության և նյութափոխանակության համար։ Երիկամների հիվանդություններ ունեցողներին խորհուրդ է տրվում բազուկն օգտագործել որպես դիետիկ սնունդ։ Եթե ցանկանում եք դիետայի ժամանակ որոշակի փոփոխություն մտցնել ձեր սննդակարգում, ապա այս համեղ պաշտետը ձեզ համար է։ Այն ոչ միայն հագեցնում է քաղցը, այլև չափազանց օգտակար է ամբողջ օրգանիզմի համար։ Բաղադրություն, գազար, արևածաղկի յուղ, կանաչի, համեմունքներ։ Պատրաստման եղանակը. Գազարը խաշեք, սառեցրեք և մաքրեք կեղևը։ Գազարը լցրեք բլենդերի մեջ և մանրացրեք, ավելացրեք արևածաղկի յուղը, համեմունքները։ Կանաչին մանր կտրատեք և ավելացրեք պաշտետին խառնեք։ Պաշտետը լցրեք տարայի մեջ, կափարիչը ծածկեք և 2-3 ժամով դրեք սառնարանը։ Համեղ պաշտետն իրական փրկություն կդառնա բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են նիհարել և հագեցնել քաղցը։ Ի դեպ, պաշտետն առավել օգտակար դարձնելու համար արևածաղկի յուղը կարող եք փոխարինել ձիթապտղի յուղով։ Գազարները խոհանոցում օգտագործում են բազմաթիվ եղանակներով՝ աղցանների, տարածումների, ապուրների, տարբեր բանջարեղենային ուտեստների կամ որպես բանջարեղենի ուղեկցվում է մսի և ձկի հետ։ Գազարը նույնպես հայտնի է որպես խյուս կամ հյութ, օրինակ խառնվում է այն մրգերի հետ, ինչպիսիք են բանանը կամ
Նարինջը. Դուք կարող եք նաև օգտագործել այն համեղ տորթեր պատրաստելու համար։ Գազարները նույնպես հաճախ հում են ուտում որպես խորտիկ կամ աղցան։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։